Առաջին արարողակարգը, ինչպես միշտ, հարգանքի Տուրքի մատուցումն է։ Շրջանավարտները ծաղիկներ խոնարեցին Արցախյան ազատամարտում զոհված ուսանողների հիշատակին։ Միջոցառման կենտրոնադեղին համալսարանի մեծ դահլիճն էր, որտեղ հավաքվել են նաև ուսանողների հարազատները։ Առաջին շնորհակալական խոսքը հենց ծնողի կողմից է։ Մեր մայր բուհը, որպես ծնող ես ցանկանում եմ ասել, անհրաժեշտ գիտելիքներ է տալիս մեզ ավակներին, որպեսզի նրանք իրենց տեղը արժանի գտնեն կյանքում, իսկ այսօրվա պայմաններում կյանքը այնպես է առաջ գնում, այնպիսի հասարակական հարաբերություններ են ծագում, որ երեկվա գիտելիքները այսօր բավարար չեն հարցերը լուծելու համար։ Դրա համար մեր երիտասարդները պետք է կրթված լինեն զինված ժամանակակից գիտելիքներով։ Արդեն մի քանի տարի է, ինչ Արցախի մայր բուհն ավարտողները դիպլոմներ են ստանում հանդիսավոր պայմաններում։ Համալսարանի 7 ֆակուլտետների 146 մագիստրոսների դիպլոմներ են հանձնում ֆակուլտետների ղեկավարները, ապագա դատավորներ, տնտեսագետներ ու գործարարներ, նրանք են օրվա հերոսները։ Մայր բուհում ստացած գիտելիքներով իրենց տեղը կգտնեն կյանքում, յուրաքանչյուրն իր բնագավառում նպաստելով մեր անկախ երկրի կայացմանը։ Ես ցանկանում եմ, որ Արցախի պետհամալսարանից ստացած ձեր մասնագիտական գիտելիքները իսկապես նպաստեն մեր երկրի բարօրությանը, որ մեր վաղը ավելի բարեկեցիկ դառնա, որ ձեր գիտելիքները նպաստեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետականության հետագա կայացմանն ու հզորացմանը։ 188 շրջանավարտից 44-ը համալսարանն ավարտել են երազանց գնահատականներով։ Նրանք կարմիր դիպլոմ են ստանում ԼՂ կրթության գիտության նախարար Սլավա Ասրյանի և Արցախի պետական համալսարանի ռեկտոր Մանուշ Մինասյանի ձեռքից։ Որպես մագիստրոսներ, անկասկած դուք արդեն իսկ հետազոտական աշխատանքի եք լծված, դուք կարողացել եք ձեր մասնագիտության մեջ խորանալ, և իհարկե անչափահաճելի է, որ մենք ունենք նաև գերազանց մագիստրոս շրջանավարտներ։ Բոլոր դեպքերում գերազանց բառը ինձ թվում է, որ հաճելի է բոլորի համար, և ես ցանկանում եմ, որ այո, և դուք, և մյուս շրջանավարտները իրոք կյանքում կարողանանք ձեր տեղը գտնել։ 6 տարի շարունակ հաճախել եք ձեր հարազատ, արդեն կարելի այդպես անվանել, կրթօջախ, և կարծում եմ, որ վստահ եմ, որ միշտ զգացել եք այն բարենպաստ միջավայրը, այն հոգատարությունը, որը ձեր դասախոսները, ամբողջ համալսարանի անձնակազմը շնորել է ձեզ։ Դուք եղել եք այդ տարիների ընթացքում նրանց ուշչական, նրանց գիտական, չգիտեմ, բոլոր տեսակի զարգացումների հիմնական շարժիչը, հիմնական խթանը, և ես ուզում եմ վստահ լինել, որ ինչպես և նախորդ տարիների շրջանավարտները, դուք ևս միայն լավ հրճակ և լավ անուն կբերեք մեր համալսարանին։ Արցախի վարչապետ Արայք Հարությունյանի նախաձեռնությամբ ընթացիկ տարում անգլերենի և ռուսերենի դասընթացներ են կազմակերպվել։ Մասնակից 204 ուսանողից 44-ը դասընթացն ավարտել է լավ ու գերազանց գնահատականներով, իսկ 6 ուսանող հավաքել են առավելագույն 20 միավորը։ Նրանց հավաստագրեր է հանձնել ռեկտոր Մանուշ Մինասյանը։ Մարինե Մկրչյան, Մերուժա Մարտիրոսյան, օր։